նախագահը կպատասխանի լրատվամիջոցների հարցերին։ Դուք ասացիք, որ բաց եք բանակցությունների համար եւ եթե ովքեր ուզում են, ապա կարող են ձեզ այցելել բանակցել, որովհետեւ դուք գնալու որևէ տեղ ցանկություն չունեք։ Որևէ մեկը ձեզ այցելեց այս նախընտրական բանակցությունների հարցով։ Այո։ Որ ուժն է, որ ուժն է եւ Այդ դրա մասին չեմ ասի։ Պարոն նախագահ, իսկ արդեն որոշում կա արդեն մասնակցելու վերաբերյալ։ Ոչ, դեռևս չունենք եւ դա զարմանալի չի, որովհետեւ առաջին հայացքից հեշտ բան է, էլի մասնակցում ենք կամ չենք մասնակցում, բայց երբ որ էության մեջ ենք մտնում, այդտեղ երկուություն կա։ Պայքարել մի քանի մանդատների համար, թե ստեղծել շատ ավելի բարենպաստ պայմաններ, նվազագույնի հասցնելով ներընդդիմադիր պայքարը, դրանով իսկ փորձել հաջողություն ստեղծել այն ուժերի համար, ովքեր հավակնում են հաղթել։ Պարոն նախագահ, ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք, մեկ վայրկյան էլ, ներընդդիմադիր շրջանակների մասին խոսեցիք, ներընդդիմադիր պայքարի, տեսնում ենք, որ վերջին շրջանում դարձյալ այսպես փոխհրաձգությունը ակտիվացել է, հատկապես երկրորդ նախագահի եւ ձեր թիմի միջև, ինչով եք սա պայմանավորում։ Ես չեմ կարծում, որ ներընդդիմադիր պայքարը սաստկացել է։ Ես ուղղակի կարծում եմ, որ ջրերը զուլալվում են եւ մենք այդտեղ որևէ խնդիր չունենք։ Բոլոր նրանք, ովքեր պիտի փորձեն, ես նկատի ունեմ քաղաքական ուժերին, ովքեր պիտի փորձեն մեր հաշվին աչուկ հավաքել, իբր մեր շանսերը նվազեցնելու համար, ակնհայտ է, որ իրենց ասվելու է ճշմարտությունը։ Եվ եթե իրենք փորձում են ուրիշին ինչ-որ բան վերագրել, ապա ճշմարտությունը կլսեն, բոլորն էլ կլսեն։ Մենք որևէ կոմպլեքս չունենք։ Պարոն Սարգսյան, ո՞րն է ճշմարտությունը, պարոն նախագահ։ Բայց դուք ուշադիր չեք լսում իմ ասածը։ Ես չէ, չլսեցի։ Ես կոնկրետ բան չասեցի, չէ, կոնկրետ քննադատություն չասեցի։ Այս պարագայում ո՞րն է։ Այդ պարագայում ինչ զրպարտություն լինի, այդ զրպարտության պատասխանը ստանալու են ճշմարտության տեսքով։ Պարոն նախագահ, Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հայտարարել էր, որ Մեծամորի ատոմակայանի փակումն ապահովելը ստանձնել եք դուք համաձայն ՍԵՊԱ-ի։ Ինչու պիտի ատոմակայանը փակվի եւ էներգետիկ ոլորտում Հայաստանի ապագան ինչպես եք դուք տեսնում։ Չէ, դուք ճիշտ չեք մեջբերում Հայաստանի կառավարիչը ասածն, ասում էր 36 թվական, հա, եթե լավ հիշեք։ Եթե գնաք, ինքներդ կարող եք, չէ, ՍԵՊԱ-ն վերցնել, նայել, արդյոք ՍԵՊԱ-ում այդպիսի բան կա։ Չկա։ Իսկ ցանկացած ատոմակայան, նույնիսկ ոչ միայն ատոմակայան, այլ, չգիտեմ, ցանկացած հաստատություն ինչ որ պահի պետք է փակվի։ Մենք ոչ թե փակելու մասին ենք պայմանավորվել, մենք պայմանավորվել ենք, բանակցել ենք 20 տարի երկարացնելու պայմանով եւ շնորհիվ այդ բանակցությունների այսօր ատոմակայանը գործում է։ Եվ հլա իրանք էլ ինչ որ բան են հավելում, որ իբր թե պայմանավորում են մինչև 46 թվականը երկարացնելու։ Բա այդ իրենց շատ ջանասիրաբար սատարողների հետ ստորագրած փաստաթուղթը ինչու չեն կատարում, եթե մենք այդպիսի բան ենք պայմանավորվել։ Նորից եմ ձեզ խորհուրդ տալիս, ինքներդ բացեք ՍԵՊԱ-ն եւ տեսեք, այնտեղ այդպիսի բան կա, թե չկա։ Պարոն Սարգսյան, ներողություն։ Վրա ինչ հանգամանքներ են ազդելու, որպեսզի դուք ի վերջո որոշում կայացնեք, 3 ամիս է արդեն մնացել ընտրություններին։ Մենք այսօր մեր բոլոր ուսումնասիրություններով, այն ուսումնասիրություններով, որոնք ժամանակին կանխատեսել են տարբեր ընտրություններ գրեթե 100% ճշգրտությամբ։ Այդ թվին 21 թվականինը, Գյումրիինը, Էջմիածինը, նույնիսկ Գյումրիի ЯⴼԿԱ-ն մասնակցությունն են կարողացել, աննախադեպ մասնակցություն էլ կարողացել են ճիշտ կանխատեսել։ Մենք այսօր անցողիկ ենք, բայց նորից եմ ասում, խնդիրը հետևյալում է, կան նաև այլ հանգամանքներ, որ պարզ է, չէ, ես հրապարակավ դա չպիտի հիմա ասեմ, Այդ հանգամանքների ճշգրտումից հետո մենք արդեն կորոշենք։ Վերջնաժամկետ ունեք ձեր համար արդեն ֆիքսած։ Այո։ Պարոն Սարգսյան, ես կարծում եմ մինչև միգուցե հաջորդ ամսվա վերջը կամ ապրիլի սկզբի օրը։ Մենք համագումարում ենք, մենք խորհրդակցենք նաև մեր պատվիրակների հետ, մեր ակտիվի հետ։ Իսկ ձեր կանխատեսումները ինչ են ցույց տալիս։ Գյումրի օրինակով հնարավոր է խորհրդարանում ընդդիմադիր ուժերը միավորվեն։ Այսօր ես չեմ կարող ասել։ Այսօր չեմ կարող ասել։ Պարոն Սարգսյան, իմ խոսքերի համար միշտ պատասխանատու եմ, դրա համար որևէ ժամկետներ զգուշավորությամբ եմ ասում։ Երբ որ կգա ժամանակ, երբ որ ես համոզված կլինեմ, անպայման կհայտարարեմ մինչև ընտրությունները։ Պարոն Սարգսյան, օրեր առաջ քաղաքացիությամբ, ռուս ազգությամբ ադրբեջանցիներ էին եկել Հայաստան, հայտարարում էին, տեսանյութ են տարածել, որ Ամասիան համարել էին իրենց հողերը, իրենց տարածքը, եւ ԱԱԾ-ն դրանից հետո հայտարարեց, որ երկու այդ ադրբեջանցիները ազգությամբ 13 եւ 14 թվականին եւս եղել են Հայաստանում։ Դուք հիշում եք նման բան, եղել են ադրբեջանցիներ եւ ինչպես են իրենց պահել այդ ժամանակ։ Ոչ, ես չեմ հիշում այդպիսի բան, բացի թե ԱԱԾ-ն է հայտարարում, ուրեմն այն ժամանակ էլ ԱԱԾ-ն ֆիքսած պետք է լիներ դա, էլի, բացի թե ֆիքսել են, ապա ինչու հրապարակայնորեն դրա մասին չեն հայտարարել։ Սա մի հանգամանք, երկրորդ հանգամանք մի բան էր այն ժամանակվա ադրբեջանցիների գալը, երկրորդ բանն է այս ժամանակվա ադրբեջանցիների գալը։ Ակնհայտ չի ձեզ համար, տարբերությունը շատ մեծ է, չէ՞։ Այն ժամանակ բանակցությունները այլ դիրքերից էր, շփումները այլ դիրքերից էր, իսկ այսօր բոլորովին այլ դիրքերից է։ Ну, ինչ ասեմ, հարցրեք նրանց, ովքեր բանակցում են, կարող ավելի հարազատ են։ Իմպիչմենտի գործընթացում այդպես լուրջ նկատելի առաջընթաց կարծես թե չկա, դուք էլ չեք որոշել մասնակցելու եք ընտրություններին, թե ոչ, դա էլ է ինչ որ գործոններից կախված։ Հիմա որ երկուսն էլ չլինի, օրինակ, տեսականորեն չգիտենք ինչ կլինի, ձեր քաղաքական ուժը ինչով է զբաղվելու այդ դեպքում, ինչ եք պատրաստվում անել։ Այսինքն, եթե ընտրություններ չկան, քաղաքական ուժը անելիք չունի։ Ես չասացի անելիք չունեք, ես ասում եմ ինչ եք պատրաստվում անել, ինչով եք Մենք պատրաստվում ենք շարունակել մեր պայքարը շատ մեծ ինտենսիվությամբ եւ կարծում եմ մեր միջև մեր հաջորդ հանդիպումը այստեղ իմպիչմենտի մասին նոր բան կլսեք։ Այսինքն, եթե անգամ օրինակ Այսինքն չեմ ասելու ինչ, բայց սպասեք կլսեք։ Մի ճիշտ ուղղակի, ես ճիշտ հասկացա, որ դուք այս պահին չեք կարող կանխատեսել ընդդիմությանը միավորվելով կհաջողվի իշխանություն վերցնել խորհրդարանում, ինչպես որ տեղի ունեցավ Գյումրիում։ Ոչ, միավորվելու մասին չէ խոսքը, ես նորից պետք է կրկնեմ։ Խոսքը ներընդդիմադիր պայքարը ուրիշները ուրիշ բառով են ասում, մեղմելու մասին է գնում։ Դրանք տարբեր բաներ են։ Պարոն նախագահ, իսկ ընդհանուր առմամբ ընդդիմության շանսերն ինչպես եք գնահատում, եթե բացահայտ այսպես աջակցություն կա դրսից հայտարարությունների տեսքով եւ օրինակ բացահայտվեց նաեւ նամակագրություն հիբրիդային գործակալների դեմ համատեղ պայքարի մտադրության մասին, անգամ արագ արձագանքման խմբեր Հայաստան ուղարկելու առումով։ Ես հիմա եկեք շանսերի մասին չխոսեմ, բայց ասեմ հետեւյալը. դուք չեք կարող մի փաստ բերել Հայաստանի, նորանկախ Հայաստանի պատմության մեջ մի դեպք, գոնե մի դեպք, երբ որ ազդեցիկ շրջանակներից, այսպես ասեմ, ոչ ներսարտաքին շրջանակներից որևէ մեկը ուղիղ թեկնածուներից կամ քաղաքական ուժերից մեկին սատարում հայտարարել։ Չի եղել այդպիսի բան։ Ես չեմ ասում իրենց ենթակա ՀԿ-ներով կամ իրենց դեպի իրենց կողմնորոշում ունեցող քաղաքական ուժերով կամ նույնիսկ փորձագետների մասին չի խոսքը։ Խոսքը պաշտոնատար անձանց մասին է։ Իսկ այս անգամ մենք արդեն չգիտեմ էլ որտեղ է մնացել, որ այնտեղից հլա իրենց կարծիքը Հայաստանի ընտրությունների մասին, հաղթողի մասին իրենց ցանկությունը չեն արտահայտել։ Միգուցե էլի կարար լինի։ Պարոն Սարգսյան, մի քանի օր է համացանցում ակտիվ քննարկվում է կենսաթոշակների բարձրացման հարցը, նաև կառավարության միջամտության Վիոլա ջուրը չի կտրելու ժողովրդի ջուրը։ Սա արդյոք դուք դիտարկում եք լեգիտիմ ընտրակաշառքի շրջանակներում։ Ժամանակ 16,000 էր թոշակը, նաև դրան անդրադառնալ։ Եկեք վերջից սկսենք, հա։ Որ թոշակի մասին էին իրանք խոսում։ Նվազագույն թոշակի մասին։ 16000-ը, հիմա 46000-ն է։ Դուք իրենց ներկայացուցիչն եք։ Չէ, ես փոխանցում եմ ինչ են ասում։ Իրանք այդպես չեն ասում։ Հենց ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ մարդիկ չեն տարբերակում, ինչ է նվազագույն թոշակ, ինչ է միջին կենսաթոշակ, որովհետև դրանք տարբեր հանգամանքներ են։ Ես վստահ եմ, որ շատ շատերը իրենցից ովքեր խոսում են նվազագույն թոշակի մասին, իրենք չգիտեն այս երկրում քանի հոգի են այդ նվազագույն թոշակը ստանում և ովքեր են այդ նվազագույն թոշակը ստանում։ Եվ խնդիրը, ամենակարևոր խնդիրը միջին կենսաթոշակի մասին է խոսքը։ Եվ ես ինչպես մնացած բոլոր հայտարարություններում, այս հայտարարություններում էլ եմ, այս հայտարարությունում էլ եմ տեսնում ժուլիկություն։ Կտեսնեք, թե բոլոր թոշակառուները արդյոք 10,000 դրամով ավել կստանան իրենց թոշակները, թե իհարկե ոչ։ Հարցը մինչև ասելը չի։ Հարցը այն է, որ դա միջին կենսաթոշակի չափերի վրա նվազագույն ազդեցություն է ունենալ, նվազագույն։ Կտեսնենք, թե ինչքան է։ Մենք, այո, մեր ժամանակ եղել է 16,000, բայց իրենք իրենց նեղություն տան, մի 15-20 տարի առաջ գնան մեր ժամանակից, տեսնեն այն ժամանակ ինչքան ա եղել։ Ինչքան եղել, դա էլ դուք հրապարակեք։ Հա, ես որ իրանց համար բան չեմ, վիճվարչություն չեմ, թող իրանք նայեն, տեսնեն, տեսնեն իրանց երկու անգամ բարձրացրածն ա շատ, թե մեր մինչև 16,000 Իմ հարցը ընտրություններից առաջ այս քայլերի գնալու մասին է։ Անդրադառնամ հիմա ձեր հարցին, էլ ինչու եք նեղություն քաշում երկրորդ անգամ տենց բան անում։ Գիտեք, ընտրությունները արդեն կեղծվել են։ Ես դա որպես ընտրակաշառք որակելը զուտ կարող է քաղաքական ինչ-որ հայտարարություն լինել, որովհետև, ну, ինչ ասեմ, հլա ընտրապայքարը հլա չի սկսել, բայց որ ընտրությունները շատ վաղուց արդեն կեղծվում են, դա փաստ է և որևէ մեկը չի կարող ժխտել։ Եթե մարդիկ ձերբակալվում են, եթե, ինչ ասեմ, պետական միջոցները ծախսվում են ոչ այնպես, ինչպես կծախսեին ոչ ընտրական տարում և այլն, այդ բոլորը խախտումներ են։ Այսինքն, եթե մի քաղաքական ուժից շատ ներկայանալի մարդու ձերբակալում են, դա խախտում չի։ Վաղ կեղծումը ինչպես է անում, կեղծելը հենց այդպես էլ լինում է, էլի։ Վաղուց, շատ վաղուց մեր երկրում ящик լցնել չկա, շատ վաղուց։ Չկա, որովհետև էլեկտրոնային համակարգը ներդրվել է շատ վաղուց։ Եվ ոչ թե հիմա, էլի։ Տարբեր է, կեղծելը տարբեր է։ Պարոն նախագահ, Արցախի վերաբերյալ ասում եք, շարունակելու եք ձեր պայքարը, ենթադրվում է նաև անկախ ընտրությունների արդյունքից Արցախի հարցում։ Նայեք, 2017-ին, երբ դուք էիք Հայաստանի նախագահը, Լևոն Տեր-Պետրոսյանը հարցազրույց տվեց և այդտեղ ասեց, տղա եք, պահեք Արցախը։ Ինչ եք կարծում, դա ում էր ուղղված։ 17 թվին։ 10 Ավելի վաղ։ Շատ, շատ ավելի վաղ էր, և մենք տղա էինք, պահեցինք։ Մենք տղա էինք ու պահեցինք։ Դա ձեզ էր ուղղված Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքը, թե չէ, ձեր ընկալումը։ Ես կարծում եմ, իշխանություններին էր ուղղված։ Դուք այդ ժամանակ Այդ երևի նախընտրական փուլ էր, կամ էլ կապ չունի, եթե նախընտրական ինչ կապ ունի։ Դուք ասում եք ձեզ ա ուղղված, ես այդ ձեր հարցն եմ ուզում պարզաբանել, էլի։ Եթե դրանից առաջ ա ասել, ես չեմ հիշում երբ ա ասել, ես գիտեմ, որ այդպիսի հայտարարություն եղել ա։ Մեկ ա, ես բոլոր ժամանակներում եղել եմ իշխանության մեջ և իշխանության մեջ գրավել եմ բավական պատասխանատու պաշտոններ, ես կարող եմ նաև ինձ վերագրել դա։ Այո, ես պատասխանում եմ ձեզ, որ այո, տղա էինք ու պահեցինք։ Պարոն նախագահ, օրակարգային հարցի հետ կապված էլի։ Եվ քանի որ ավելի շատ դա դրսևորվում է, կարծես, Քոչարյանի և ձեր առաջնորդած ուժի անդամների միջև, Չէ, դուք եք վերագրում, այդպես չի։ Չէ։ Այդ հարցը ընդհանուր եք տեսնում այս խնդիրը, որ ներընդդիմադիր Բայց արդյոք դուք չեք տեսնում։ Ախր դուք ինձնից շատ պետք է տեսնեք, ձեր ժամանակը։ Ավելի շատ տեսնում ենք ձեր և Քոչարյանի կողմնակիցների մեջ։ Այ այդ եմ ասում, սխալ եք տեսնում։ Սխալ ենք տեսնում։ Այո։ Պարոն նախագահ, TRIPP-ի հետ կապված էլի, քանի որ օրակարգային հարց է և շատ շրջանակներ սա համարում են Հայաստանի Հանրապետության։ Հանրապետության թիվ 1 անվտանգային խնդիրը, ամեն դեպքում իշխանությունները վստահեցնում են, որ մոտավորապես ավետյաց երկիր ենք դառնալու, կաթի, մեղրի գետեր են հոսելու Հայաստանով, իսկ ընդդիմադիր շրջանակները, նաև միջազգային որոշ փորձագետներ վստահեցնում են, որ սա ունի լրջագույն ռիսկեր և տնտեսական ազդեցությունը մոտ է զրոյին։ Ձեր տեսակետը, որովհետև ասում են, ընդդիմությունը չի հստակեցնում տեսակետը TRIPP-ի շուրջ, ինչ է անելու ընդդիմությունը, եթե լինի իշխանություն TRIPP-ի հարցում։ Դուք շատ հարցեր կամ իրար խառնեցիք, կամ փորձեցիք համադրել։ TRIPP-ի հետ կապված ես ասել եմ, որ վերջնական պատկերացում չունեմ, բայց ցավոք սրտի ինչքան որոշակի նյուանսներ կամ մանրամասներ են բացահայտվում, այնքան իմ ներսում ներքին տագնապ ավելանում է Մեղրիի հետ կապված։ Այո, բա TRIPP-ը որտեղով է գնում, հենց տեղով է գնում։ Հիմա պիտի ասեք, էդ ինչ տագնապ է։ Ես կասեմ հետևյալը, որ արդեն թվեր հնչեցին, որ այդ ճանապարհը պիտի 500 մետր լայնություն ունենա, կամ այդ ծրագիրը պիտի ունենա։ Իսկ հաշվի առնելով Հայաստանի կառավարիչների գործելաոճը, կարող է 5 կիլոմետր էլ լինի, կարող է 10 կիլոմետր էլ լինի, բա տագնապ չառաջանա։ Բա հաջորդը այն է, որ Միացյալ Նահանգների փոխնախագահը գնում է Բաքու և այդ TRIPP-ի մասով պայմանագիր է ստորագրում։ Բա այդ մեր տարածքը չի։ Բա առանց մեզ, մեր մասին պայմանագիր են ստորագրում։ Այս բոլոր հարցերը ինձ շատ-շատ անհանգստացնում է։ Ինչ կանի, օրինակ, ընդդիմությունը, եթե լինի իշխանության այս հարցում։ Հնարավոր է, օրինակ, վերափոխել, այլ մեկնարկով սկսել այս ծրագիրը։ Նա արդյոք ես իրավունք ունեմ ամբողջ ընդդիմության անունից խոսել։ Ձեր տեսանկյունից։ Մենք շարունակելու ենք այնպես, ինչպես շարունակում ենք, անհաշտ պայքար այդպիսի երևույթների դեմ։ Շնորհակալ եմ, մեր պայմանավորվածությունը լրացավ։ Տարբերը դուք ինչպես եք տեսնում, գոնե սա ասեք, որ Ինչ։ Այդ խնդիրը, որ կա այսօր ընդդիմության տարբեր թևերի միջև, դուք դրա լուծումը ինչպես եք տեսնում, որ ընդհանուր հայտարարի գան, այդ Այո, ես դրա լուծումը տեսնում եմ կենտրոնական խնդրի կարևորության գիտակցման մեջ։ Իշխանափոխության։ Այո։ Ինձ համար ամենակարևորը դա է, մեր ուժի համար, ոչ թե միայն ինձ, դա է կարևորը, և ոչ թե մի քանի մանդատ տանել։ Մի քանի մանդատ մի պարտիա, պարոն նախագահ, ասում են սահմանադրությունը կփոխենք և Սամվել Կարապետյանը պայմանավորվածությունը պահենք, էլի բավական է։ Տեղ ունեմ գնալու, հասկանում եք, արդեն 20 րոպե հանդիպումից ուշացել եմ։ Սարգսյան, ձեր բացակայելու արգելքը վերացվեց, հիմա դուք անխոչընդոտ բոլոր գործերով կարողանում եք երկրից դուրս գալ։ Ոչ, դեռևս ոչ։ Այսինքն որևէ Մենք պայմանավորվեցինք ճանապարհին հարցեր չտալ, հարգելի լրագրողներ։ Ես հարգում եմ ձեր աշխատանքը, շատ սիրում եմ։ Հարգելի հետևողներ, երրորդ նախագահը պատասխանեց լրատվամիջոցների հարցերին։